Մայիսի 6-ին տեղի ունեցավ Հանրապետությունում թմրամիջոցների ու հոգեմետ նյութերի շրջանառության կանխարգելման միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը։ Համաշխարհային ու տեղական փորձը վկայում է, որ թմրամոլության դեմ պայքարում միայն իրավական ու պատժիչ մեթոդները հեռու են բավարար լինելուց, իսկ լավագույն կանխարգելումը քարոշությունն է։ Մատաղ սերնդի գիտակցության հասցնելը, թե ինչ մահաբեր ու կործանարար է այն մարդու և հասարակության համար։ Ինչու մատաղ սերնդի, քանի որ հայտնի է, թե թմրամիջոցներն ինչպես կարող են կախված մեջ գցել յուրաքանչյուրին։ Ուստի անչափ կարևոր է, որ քարոշչական պայքարը սկսվի դեռևս պատանեկան հասակից, մինչև խոտոր ճանապարհ ոտք դնելը։ Վերոհիշալ նիստի ընթացքում ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանը կրկին կարևորեց միջգերատեսչական հանձնաժողովի աշխատանքը, կանխարգելումն արդյունավետ կազմակերպելու գործում շեշտը դնելով ոստիկանության, համայնքների ներկայացուցիչների, ուսուցչական կոլեկտիվների, լրատվամիջոցների, շահագրգիռ այլ կառույցների, կարելի ասել ամբողջ հանրության համագործակցության վրա։ Ոչ մեկը չի կարող խաղաղության մեջ լինել, ասել, որ այդ խնդիրը ինձ, իմ ընտանիքին, իմ հարևանին չի կպնում, եթե այսօր չի կպնում մեզ, մեր ընտանիքին, մեր երեխաներին, վաղը կկպնի մեր թոռներին։ Նիստից հետո տեղի ունեցած առաջին միջոցառումը մայիսի 17-ին էր Երևանի թիվ 3 դպրոցում։ Ներկային ոչ միայն այդ, այլև մայրաքաղաքի 2-րդ, 29-րդ, 42-րդ և 114-րդ ավագ դպրոցների 120 աշակերտն էր։ Մասնակցում էր նաև կրթության և գիտության նախարարության հանրակրթական վարչության պետ Նարինե Հովանիսյանը։ Հանդիպման ընթացքում ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ Նելի Դուրյանն ու կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության օպերատիվ տեղեկատվական բաժանմունքի պետ Վաչե Հովսեփյանը աշակերտներին իրազեկեցին, թե ինչ վնասակար հետևանքներ ունեն թմրանյութերի օգտագործումն ու տարածումը, ինչ վտանգ են ներկայացնում անհատին ու հասարակությանը, սկսած առողջությունից, վերջացրած արժեհամակարգերի խաթարմամբ, չմոռացան խոսել նաև քրեական պատասխանատվության մասին։ Ցուցադրվեցին թեմային առնչվող տեսահոլովակներ։ Աշակերտներն ունեին նաև բազմաթիվ հարցեր, որոնք ստացան սպառիչ պատասխաններ։ Այս օրինակ միջոցառումները շարունակական են լինելու և անցկացվելու են Հանրապետության բոլոր համայնքներում։ Ես չեմ վախենում խավարից։ Ես չեմ վախենում շներից։ Ես չեմ վախենում ամպրոպից։ Ես վախենում եմ մենակ մնալ։ Հրաժարվեք ծխախոտից, ալկոհոլից և թմրամիջոցներից։ Դուք պետք եք ձեր երեխային։